Շարունակվում է առավոտ լուսյուն եւ մենք սիրով ողջունելու ենք մեր հյուրերին, որոնց հետ խոսելու ենք հունվարի 25-ին կայանալի համերգի մասին, այսպիսով կամերային երաժշտության ազգային կենտրոնում կկայանա հնագույն երաժշտության տաղարան համույթի համերգը շատ հետաքրքիր հյուրերով։ Եվ մեր տաղավարում են համույթի գարավեստական ղեկավար եւ դիրիժոր Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Սետրակ Երկանյանը եւ ջութակահար Գինեսի ռեկորդակիր Հանրապետության վաստակավոր արտիստ Նիկոլայ Մադրյանը։ Բարի 25-ի համերգին հիմնականում Վիվալդի է հնչելու։ Ճիշտ է։ Այո, պրեմիերաներ։ Պրեմիերաներ։ Այո, մեր բեմի համար։ Ինչու ենք այս ստեղծագործությանը անդրադարձել։ Հայտնի է, որ Վիվալդի ամենահայտնի գործերից մեկը տարվա եղանակներն են։ Վիվալդին գրել է բազմաթիվ ստեղծագործություններ, որոնց մեծամասնությունը հայտնաբերվել է 20-րդ դարում, 1950-ական թվականները, մի շարք վանականներ փոխանցել են ձեղագրերը Վիվալդի, և մենք ունենք բազմաթիվ վերածնունդ ապրած ստեղծագործություններ, որոնք ես շատ ուրախ եմ, որ հնարավորություն կունենանք ներկայացնենք մենք պլանավորում ենք համերգաշարներ կազմակերպենք, բաղկացած մենակ Վիվալդի պրեմիերաներից։ Նախորդ տարի նույնպես Հայաստանում ներկայացրեցիք, եթե չեմ սխալվում, Վիվալդի այն ստեղծագործությունները, որոնք երբևէ այստեղ չէին հնչել։ Այո, և ես շատ ուրախ եմ, որ մեր ունկնդիրը կունենա եզակի հնարավորություն ուսումնասիրել Վիվալդի հանճարեղ ստեղծագործությունները, որոնք ընդհանրապես չեն կատարվել Հայաստանում։ Եվ իրականում անգամ դասական երաժշտություն առանձնապես չլսող կամ այդ երաժշտությանը անծանոթ մարդիկ, միևնույն է, տարվա եղանակները Վիվալդիի հաստատ գիտեն, անգամ Վիվալդին ամենահայտնի կոմպոզիտոր է դասական ոճում եւ ամենազանգվածային, այսպես ասած, կոմպոզիտորը։ Բայց գուցե այդ ստեղծագործություններին, որոնք դուք եք ներկայացնում, ծանոթանալու առիթ չի եղել։ Այո, չի եղել, ես հույսով եմ, բայց շատ սիրուն հանճարեղ ստեղծագործություններ են, շատ հասանելի և պարտադիչ է հատուկ պատրաստվածություն ունենալ, և կարծում եմ ունկը դրա համար շատ հետաքրքիր կլինի և շատ մեծ հաճույք պատճառի այդ։ Հնագույն երաժշտության տաղարան համույթն է հանդես գալու, և նաև մենակատարներ ոչ միայն Նիկոլայ Մադոյանը, խնդրում բոլոր ճակերտները բացենք մեր եթերում և պատմենք ու հրավիրենք մեր հեռուստայետողներին հունվարի 25-ին ժամը 3:07-ին։ Այո, համերգին կմասնակցի նաև մեր մենեջերներից Գանե Ղամբարյանը, որ ելույթ կունենա 1-2 արիայով, արիաներ, որոնց հեղինակը կրկին Վիվալդին է, տարբեր օպերաներից, և որպես նորություն հայաստանյան ունգնդրի համար Նիկոլայ Մադոյանը և Գանե Ղամբարյանը հանդես կգան մի արիայի կատարմամբ, բնականաբար Գանեն կհնչեցնի վոկալ պարտիան, իսկ այդ ստեղծագործությունը բնորոշ է ջութակի համար օբլիգատո պարտիա, այսինքն համարժեք ձայնի արիային համարժեք գեղեցկագույն ջութակի բաժին, և հուսամ, որ համերգի հաջողությունը կստիպի Գոլային ևս 1 կամ 2 բիսային համարով ելույթ ունենալ տաղարանի հետ։ Այլ ճակատներ կարծեմ, թե պետք է փնտրել արդեն համերգի ժամանակ։ Ինչպես ասեց Նիկոլայը, եթե հաջողությունը իրականություն դառնա, մեր հետագա պլանները ավելի կդժինանան, և այն բոլոր հնարավոր պարտիտուրները, որ դեռ անհայտ են մեր հանրությանը, կփորձենք իրենց հետ կիսվել։ Դա կդառնա հավանաբար համերգաշարք, և ուրախ կլինենք, որ այդ գործին մենք ևս մասնակից ենք դառնում։ Դժվար է գտնել այդ պարտիտուրները
Համացանցում, օրինակ, ժամանակին շատ դժվար էր, երբ դեռ ինտերնետ հասկացողությունը չկար, գային ընդամենը մի քանի ժողովածուներ Սովետնության տարածքում, երբ հետո դռները բացվեցին, մեր այցելությունների ժամանակ տարբեր երկրներ, հատկապես Իտալիա, Միլան, ռեկորդի գրախանութից ես մի շարք պարտիտուրներ եմ թանգ ու գրակ գնել դերել, և այստեղ փորձել են դերի նուսանականների կեսերից սկսած տարածել այնպիսի ստեղծագործություններ վոկալ և գործիքային, որ մեզանում անհայտ էր։ Հիմա մի քիչ ավելի հեշտ է, որովհետև Պետրուչի կայք գոյություն ունի, գրադարանային, այսպես ասած, արխիվ է, այնտեղ բավական թվով և տարեց տարի ավելանում է, մատչելիությունը ավելի դյուրին է դառնում, ձեռք բերելու համար մի շարք ստեղծագործություններ։ Ճիշտ է, այնտեղ դեռ հսկայական թվով ձեռագրային վիճակ է, որը շատ դժվար է ընթերնել, բայց ես զգում եմ, որ տարիների ընթացքում դրանք մի շարք անձնվեր աշխատողների, երաժիշտների շնորհիվ դրանք դառնում են արդեն տեսանելի, այո, իրականություն, ընթերնելի պարտիտուրներ են դառնում։ Այդ առումով քանի գնում ավելի հեշտանում է մեր կյանքը։ Եվ քանի գնում մենք էլ հանդիսատեսը էլ ավելի շատ հնարավորություն ունենան նոր չլսված ստեղծագործություններ վայելել ձեր կատարումները։ Նիկոլայ, պաստեն Վիվալդին բարբերաբար անդրադառնում եք, և այն, որ իսկապես մեծ կոմպոզիտոր է և կարևոր է նրան անդրադառնալը, պարզ է, բայց ձեզ համար ֆավորիտ է։ Վիվալդին եղել է, հայտնի է, որ ինքը եղել է ջութակար վիրտուոզ և մեծամասնությամբ կատարել է բոլոր կոնցերտները, և ինձ որպես ջութակար վիրտուոզ ես պրոֆեսիոնալ ձգտում եմ զգում, և զգում եմ, որ Վիվալդին ներքինից է զգում ջութակի բնույթը, և դա ինձ համար որպես պրոֆեսիոնալ շատ կարևոր է, մոտ է։ Եվ դու վենետիանական ոճի համապատասխան, դու հնարավորություն ունես օգտագործել տարբեր վիրտուոզային զարդարանքներ, պասաժներ, տարբեր տարեր, վիբրատոյի աղեղի ճնշման տեխնիկան, և դառնում ես համահեղինակ, և նույնիսկ կարող եմ ասեմ, դժվարագույն տեխնիկական խնդիրները Պագանինի ոճով գրած արդեն Վիվալդին երեք, դա անի երևակայելի փաստ է, բայց 300 տարվա ընթացքում, ինքը 300 տարի առաջ արդեն օգտագործել է գրեթե բոլոր հնարավորությունները ջութակ տեխնիկական վիրտուոզային ջութակի, և մեծ դպրոց է նաև ջութակահարների համար կառուցվում այդ երաժշտությունը։ Հիմնադպրոց։ Ես լիովին կարող եմ արտահայտեմ իմ բոլոր իմպուլսները երաժշտական Եվ արտահայտում եք ամեն տարի ներկայացնելով այդ ֆանտաստիկ երաժշտությունը, նախորդ տարի մենք հանդիպեցինք ու խոսում ենք նաև սպասվող շրջագայությունների մասին Եվրոպայում, եթե կայացել են այդ համերգները, կխնդրեմ նաև ամփոփենք դրանք։ Գերմանիայում ունեցել ենք մեծ տուրնե, հյուրախաղեր տարբեր քաղաքներում մեր կամերային նվագախմբի հետ, որոնցից մի քանի երաժիշները կմասնակցեն, կլրացնեն տաղարան ասամբլեայի այս համերգի ընթացքում, և որի ղեկավարն է Ֆելիքս Բամբուրյանը, և հյուրախաղերով հանդես ենք եկել Գերմանիայում տարբեր քաղաքներում, ներկայացնելով մեր հանճարեղ հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները, Բաղդասարյան, Խաչատրյան, և նաև գերմանական հայ համայնքի համար էին համերգները, թե ոչ, գերմանական կնդրի համար, և տարբեր, այսինքն քաղաքական գործիչների համար։ Մեզ միշտ հետաքրքիր է նրանց արձագանքը մեր հայ կոմպոզիտորների ստեղծագործությանը։ Իրանք ուղղակի հիացած են եղել, և նորին են հրավիրել մեզ այս տարի, ուսով ենք մենք նոր տուրնե կկազմակերպենք միասին, և շատ ուրախ եմ, որ մեր հաճարեղ երաժշտությունը այդպիսի արձագանք
ազդականք է ունենում դասում, ես միշտ քարոզել եմ եւ միշտ մարդիկ հիացած են եղել երաշխիքան ավանդույթների ավանդական տարերին։ Հիացմունքի արժանի նաև Գինեսի ռեկորդը, իրականում հնարավոր է, որ լինեն մարդիկ, որոնք չիմանան ինչի համար են ձեզ Գինեսի ռեկորդակրի այդ պատվին արժանացրել, կարող եք շատ կարճ հիշեցնել։ Ես նվագել եմ մոտ 60-ից 59 ստեղծագործություն տարբեր դարաշրջանների ոչերի 33 ժամվա ընթացքում, ժամը մեկունե 5 րոպի, այո, 5 րոպեի ընդմիջման հարավորություն եւ եկել են Անգլիայից, Լոնդոնից, Գինեսի գրասենյակից եկել են Հայաստան ժյուրի անդամները եւ գրանցեցին Հայաստանից իմ ռեկորդը, դա իմ համար շատ կարեւոր էր, որպեսզի դա կանա Հայաստանում եւ մենք այդպիսի պատմական հարավորություն ունեցանք գրանցել այդ նոմինացիան Հայաստանում։ Եվ նվագեցի, եւ ներառյալ 4 հայկական ստեղծագործություն նվագեցի ինձ ծրագրում Բաղդասարյանի Կոմիտասի։ Բոլորը անգիր։ Այո, անգիր առանց նոտաների եւ ամեն մի վարկյանը դեր էր խաղում, այդպես ասած, եթե մեկ վարկյան ուշացումով սկսեի ստեղծել, արդեն անուլյացիա է ենթարկվել։ Ինձ համար շատ կարևոր էր նաեւ իմ հնարավորությունները կնել եւ հասկանալ։ Մի քանի տարի է անցել Գինեսի ռեկորդից, մենք բազմիցս խոսել ենք այս թեմայով, բայց հետաքրքիր է, նոր մտքեր չունեք նոր ռեկորդ սահմանելու համար։ Դասական ոճում ինքը մնում է անգերազանցելի, եւ դե իմ համար ամենամեծ նշանակություն ուներ գեղարվեստական տարը այդ նոմինացիայի մեջ, եւ ես ուզում եի քննել իմ հնարավորությունները, թե տարբեր ոճերի մեջ ես ոնց եմ ինձ գում եւ իմ արտահայտման միջոցները եւ Պարոն Երկանյան, առաջիկայում այս համերգից բացի տաղարանից ինչ կարող է սպասել հանդիսականը։ Համերգաշրջանը նոր է սկսել, ձեր նշած համերգը մեր առաջինն է լինելու տարվա, ունենք շատ հետաքրքիր ծրագրեր, հաջորդ համերգը մեր նախկին վաղամերիկ արտիստներից մեկի հիշատակին կլինի, Ուդահար Լիլիթ Կարապետյանի, փետրվարի 7-ին, հետո կունենանք էլի մի շարք համերգներ, կունենանք ծրագրեր, որոնք առաջին անգամ հավանաբար կհնչեն Հայաստանում, դրանք իռլանդական բարերի, այսպես ասած, ժողովածու կլինի, պարային խմբի հետ, մենք դրա մասին արդեն անցյալ տարի տանակցել ենք պարախմբի հետ, հուսամ ես տարի դա իրականություն կդառնա, դրա եք մեկտեղ մենք կվերականգնենք մեր ավանդական հարսանեկան բարերի ու երգերի շարքերը, հանրությանը մատուցելով մեր իսկական հայկական հարսանեկան բարերը և երգերը, հուսալով, որ ի վերջո հետաքրքիր կդառնա, թե մեր նախնիները, պապերը, պապերի, ինչ են երգել, նվագել, ինչպես են կատակել խնամիներով, հա, մեկ-մեկու ծաղրել։ Ահա, նման ստեղծագործություն էր։ Նման ստեղծագործության, այսպես ասած, մշակող, հավաքող, մի կոմպոզիցիայի մեջ այդ ամեն ինչը իմի բերող, նվաստիս երևի ձերքի աշխատանքը, կփորձենք երկրորդ անգամ մեր հանրությանը ներկայացնել։ Շատ հետաքրքիր եւ վստահաբար հաջողված նախագիծ։ Գիտեք, երբ որ ասում են, թե բա ինչով Մոցարտ չենք նվագելու հարսանիքի ժամանակ, չի ասում են, Կոմիտասը գոնե 108 հատ երգու նվագ է փրկել, այդ դրանք վերակառնեք, երգեք, ինչքան ոնց ուզում եք մշակեք,
բայց կունի հայկական լինի, չկորի այդ ամեն ինչը, չէ՞։ Իհարկե, շնորհակալ ենք ձեզ, որ պահպանում եք և տարածում եք մեր հայ կոմպոզիտորների ու առհասարակ հայկական երաժշտությունը ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում, ու հիշեցնում ենք ձեզ, ելի հեռուստադիտողներ, որ հունվարի 25-ին Կամերային երաժշտության ազգային կենտրոնում կկայանա հնագույն երաժշտության տաղարան համույթի համերգ, մենակատարներ Նիկոլայ Մադոյան և Գայանե Ղամբարյան, սոպրանո։ Վիվալդիի հնչելու արժե բաց չթողնել։ Վստահաբար կոմպոզիտորի այդ ստեղծագործություններին ծանոթանալու առիթը ձեզ շնորհակալություն։ Եվ օրվա լավ շարունակություն ենք մաղթում, իսկ մենք շարժվում ենք առաջ։